Ինչպես Ամերիկայի զանի թղթակիցն է արելելյան Ուկրաինայից հաղորդում՝ իրենց տները թողած Ուկրաինացիների մեծ մասը այսօր ապրում է խղճուկ պայմաններում։ Ռայսը, Նաչայևան, Իթորնուհու եւ մեկ այլ ընտանիքի հետ միասին տեղավորվել է Մեքսենյակում, մինչ այդ մնացել են Լավրաի լեռան լանդինգ գտնվող դաճարում, որ այսօր տեղահանված 700 մարդ է բնակվում։ Թորըս հայտնվել էր հրետանային գրակի տակ ու աղճիկը զնրան ուղարկեց ինձ հետ։ Աղջիկը երկու համալսարան է ավարտել, սակայն հավակարար է աշխատում մի սրճարանում։ Սվятоհիրսկի դպրոցում տեղահանված երեխաներին աջակցներ են բաժանում։ Դպրոցի 500 աշակերտների ուղիղ կեսը արևելյան Ուկրաինայից փախստներն են։ Դպրոցի փոխտնօրենի խոսքերով դպրոցը ստիպված է անցնել երկու հերթափոխի։ Մենք ամեն ինչ անում ենք, որ այս երեխաներն իրենց ճանով որպես փախստականներ։ Ուզում ենք, որ նրանք զան ապահով ու ինչպես իրենց հայրենիքում ինչ վերաբերում է օկնությանը, ապա այն բավարար չէ, ասում ենա։ Պարզապես աղոթում ենք աստծուն, որ այս ամենը շուտով ավարտվի եւ նրանք շուտ վերադառնան։ Սակայն ինչպես շատեր այդ տվում Դոնեցկից հերացած 3 երեխաներ այս մայլը քիչ հույս ունի, որ Մինսկի հանդիպան արդյունքում ձեռք բերված գործարքը կմտնի ուժի մեջ։ Անդումների ժամանակ քննարկում են խաղաչան հարցը, բայց դրանից հետո նորից սկսում խոսել Զենքի ուժով։ Ու ամեն ինչ սկսվում է նորից։ Այդ դատերի համաձայնագիրն ուժի մեջ է մտնելու គիրակեորվանից Այնգրեթե ոչնչով չի տարբերվում սեպտեմբերյան համաձայնագիրից, որի պայմանները կողմերն այդպես էլ իովին չհարգեցին եւ արդեն 1 միլիոնի հասած տեղի համաձնելը սկսում են հավատալ, որ իրենք դառնում են քաղաքական մեծ ու վտանգավոր մի խաղի զոհ։ Արամ Վանեցյան Ամերիկայի զային Վաշինգտոնից